մորից հարսակողական ոչն է ընտրել, ոչն է ընտրել իհարկե եւ լավագույն պաշտպանությունը հարսակում է։ Ամենդե սամանը մոտ է տատամի ծնազգում է Գերգելեսը նաեւ այդ սամանը եւ խուսափում։ Այո, իրեն շատ հանգիստ է զգում տատամին, շատ հանգիստ է զգում։ Շատ կարևոր է տատամի սամանները չափսերը, իշքան գիտեմ ինչ չափսերի 8 մետրի թե ավելի մեծ 10 մետրի, 10-10 վրա է 140 մետր։ Ահա, հոյակա փալված է, հոյակա։ Այո, այո, եւ իստում է 2 միավոր արժա, 2 միավորին արժանի արված։ Ձեփի հալվածները 1 միավոր են գնահատվում, ինչպես ուժգնության պետք է։ Բայց դուրս եկա սահմանից, թե դա նշանակություն չունի, դա նշանակություն չունի։ Այ եթե հալվածից հետո գցում լիներ, հակառակորդի կողմեր հավասարակշռությունը ընկներ, այն ժամանակներ 2 միավոր գրանցի հակառակը։ Նորայրի հաշվում։ Ինչևէ միավորը մեր կողմն է, միավորը այո։ Նորայրի կողմն է, ամեն դեպքում տեսնենք։ Դե, նորից տարվում է, տեսնում ես։ Ոչ մի միավոր չկա, անհաջող գծման փորձեր։ Այդ չստացվեց գծման։ Վադիմի կողմից անհաջող։ Դո մարզական մարտը նորից ծավալը 1 միավոր տրամադրեց։ 1 միավոր, ամենայնիվ տեսեք, 1 միավոր փացրեց։ Ահ։ Մկարցկով անհաջող գծման փորձեր, բայց Ինչ ես հապաղում արկավոր է ապրես լավ է այդ տեսնում եք նորայր այդ ձերքի մեծ հարված ուժեղ հարվածի է տիրապետում ուղղակի այդ ձերքի հարվածները նա կարող է հավաքատակություն հավասարակշռությունը պարզապես պետք է գտնել հարմար պահը այո ասում են նորայրը կգտնի հարմար պահը մարտը հրավեր է կանչում մարտիկին կանչում են այո այո 4-րդ ռաունդը վերջացավ տեսնենք նորից հավաքում են մրցավարը միավորները առաջի ռաունդում Վերգելեսի ձեռք բերած գծումների միավորները նրան երևի հույսեր մշնչեցին որ կարող է շատ արագ հաղթանակի հասնել տեսնենք երկու ռաունդ է մնացել նորայրը նորայրը եթե չշտապի եւ կարողանա ապրես լավ է աշխատում նորայրը ձերքի հարվածները տեղ են հասնում իհարկե եւ շատ կարևոր միավորներ են գրանցում նրա ուղտին պետք չէ տեմպը կորցնել իհարկե տեմպը կարևոր է Տեսեք շատ սահմանափակ տակտիկա է օգտագործում Վադիմ Վերգելեսը։ Նա կամ գծումներ է անում, տեսեք, կամ ոտքի հարվածներով փորձում է միավորներ։ Միավորներ գրավում։ Իգրանցել իր օգտին։ Իգրանցել իր օգտին։ Բայց հիմնականում խոր պաշտպանություն անց վեց դասի։ Խոր պաշտպանություն է, որովհետև նա իշխան առավելություն է, արդեն սա արդեն առավելություն է։ Դե։ Ու շադիր, տեսնում եք։ Այո, չստացվեց։ Նորից ուզում էր իր հերթական գծումը անել Վերգելեսը, որին իհարկե թույլ չտվեց նորայր Ավետիսյանը։ Նորայրը արդեն գտել է հակառակորդի թույլ տեղը, գծման ժամանակ գիտի ինչպես իրեն պահել։ Այնուհետև մարզիչների աշխատանքի արդյունքներ։ Լավ ձեռքի հարված էր։ Լավ ձեռքի հարված էր նորայրի կողմից։ Այդպիսի հարվածներ են տեղում, անգամ մենք լսում ենք այդ հարվածների ուժգնությունը, ձայնը։ Նստած այսքան հեռու եւ զգում ենք այդ հարվածները։ Պատկերացրեք ինչ հարվածներ են նրանք տեղում 1-1-ի։ Ահա, հարկավոր է ուշադիր լինել։ Նորայր Ավետիսյանը նախագահի անդամության վարչության դպրոցի սանն է, որ Վարդանյանի սաներից է։ Տեսնենք եզրափակիչ ռաունդը ինչ կբերի։ Այո, լարված մոնամատը, լարված մոնամատը։ Նորից նորայրը անցավ հարձակման, տեսեք։ Դե։ Դե տեսնենք հիմա։ Տեսնենք նորայր։ Նորայրը չի փոխել իր տակտիկան, տեսեք նորից։ Դե։ Դա տեսեք նորայրը ինչպես առույցը պատրաստվում է ցատկի։ Քսի լարված են մկանները
Դե, լավ է, ձերքի հարվածը տես, այո, ձերքի հարվածը հակառակորդին հասավ։ Ես տեղին կանգնեցես նրան։ Ձգված է աշխատում Վլադիմիր Գելեսը, այո, ձգված է աշխատում։ Ահա, ահա, ահա։ Ոչ մի բան, ոչ մի բան չունեցել։ Ոչ մի բան չունեցել։ Միա որ ժամանակը շահում։ Ինչ է ժամանակը շահում Վլադիմիր Գելեսը։ Զգացում է հոգնածությունը Վլադիմի։ Այո, այո։ Ամեն գծումից հետո գոտի ձգելու արարողությունը դա ժամանակ շահելու պատրվակ է։ Բայց այնուամենայնիվ շատ քիչ է մնացել ուժը։ Մենամարտի ավարտին, դե նոր այդ մի երկու հարված են ամենայն դեպս լրացուցիչ չեր խանգարի։ Չեմ կարծում, որ նոր այդ դիրքերը զիջել է։ Ապրես, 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 դերազան, դերազան, դերազան գծում է։ Հոյակապ գծում է, մեկ միավոր, հոյակապ գծում է, մեկ միավոր վարող մրցավարի կողմից, այո, բայց եւս միավոր, այո, մրցավարները կտան իրենց, կտան իհարկե իրաց միավորները։ Կարևորը հոգեբանական հաղթանակն է, որ Վլադիմիր Գելեսը արդեն գնաց, որ տեսեք Ներգելեսը եւ արդեն լարված վիճակում է, այս անգամ չի շարժվում։ Հոգնած է Վլադիմը, չեր սպասում այսքան արագ։ Իսկ տեսեք նորարիչ դիմաց քոլեջ առույգ վիճակում նա աշխատանք է կատարել, անգամ մի քանի ռաունդ էլ կարող է շարունակել հիմա իհարկե։ Բանապես մեր մարզիկները աշխատում են ոչ թե 6 ռաունդի վրա, այլ 10-15 ռաունդի վրա իհարկե մարզումների ժամանակ։ Այո, մարզումների ժամանակ։ Վերջ ես թվում է, որ շատ մեծ շանսեր ունի հաղթելու նորայրը իհարկե։ Իմ կարծիքն է, բայց տեսնենք ինչ կլինի։ Այնուամենայնիվ յուրովի է մեկնաբանում մենամատը, տեսնենք 23-15 Նորայ Ավենիսյան, այո, ախտես Նորայ Ավենիսյանը։ Դե՞ս Նորայ։ Այդ երկրորդ հաղթանակը բերեց նա Հայաստանին։ Արտունաբերության եւ առևտրի նախարար Կարեն Ճշմարիտյանը ինքը իր ձեռքով հանձնում է մրցանակը։ Ինչ ռեյտինգի համար հաղթած Նորայ Ավենիսյանին։